Եվ այսպես ողջ հայության ուշադրությունն ենք հենց հիմա հրավիրում այս տեսանյութին։ Ինչ է անում և ինչ է ասել Ռուսաստանը հայ-ադրբեջանական շփման գծում պատերազմական իրավիճակի մասին։ Վլադիմիր Պուտինի խոսքին էր սպասում տարածաշրջանային պետությունները, և Վլադիմիր Պուտինի խոսքից առաջ ընկավ Ռուսաստանի Դաշնությունում հայտնի լրագրող հայ, որը աշխատում է Ռուսաստանի Դաշնության լրատվականներից մեկում որպես գլխավոր խմբագիր և Պուտինի աջ ձեռքն է լրատվական դաշ տում, Մարգարիտա Սիմոնյանը, հայ-ադրբեջանական այս պատերազմի մասին ասել է, որ հայերը կորած են, եթե Ռուսաստանի հետ կրկին չեն միացել և Ռուսաստանի կազմում չեն ներգրավվել, որպես Ռուսաստանի Դաշնության կազմում Ռուսաստանի օրենքներով շարժվող, Ռուսաստանի մշակույթով, հողով և ամեն ինչով շարժվող պետություն։ Սա ասում է հայ ազգի ներկայացուցիչ։ Եվ ահա Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը անգամ ռուսը չկարողացավ սա բարձրաձայնել, որովհետև գիտեր պատասխանը, գիտեր ապտակները, բայց հայը կարողացավ այս պատերազմական իրավիճակում հարվածել իր պետությանը, եթե իհարկե կարելի է նմանատիպ հայտարարություն անող մարդկանց հայ անվանել։ Անվանեք ինչ ուզում եք, մեկնաբանությունները թողնում ենք ձեզ, բայց այն, որ սա պետության նկատմամբ դավաճանություն է, իսկապես տեղին է ասված։ Եվ Վլադիմիր Պուտինը, ինչպես տեղյակ ենք, հեռախոսազրույց է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, քննարկում է եղել, թե ինչ անեն, որպեսզի հրադադարի Թարը վերականգնվի։ Իհարկե սա միակողմանի հարց չէ, սա անիրատեսական հարց է, երբ տեսնում ենք երկու օրը դեռ չի լրացել, բայց հայկական կողմը ստիպված է եղել հանգամանքների բերումով տալ գրեթե 60 զոհ, 200 վիրավորներ։ Իհարկե ադրբեջանական կողմը սրա տասնապատիկն է, բայց ամենայն դեպս մեր սիրտը ցավում է զոհվածների համար, մեր սիրտը ցավում է վիրավորների համար, իսկ ադրբեջանի իշխանությունները թքած ունեն, թե ով կմեռնի, ինչքան կմեռնեն։ Սրանք այնքան մարդկային քանակ ունեն, որ իրենց համար դա նշանակություն չունի, ոչխարների հոտի նման հարձակվել են մեր պետականության վրա, և հատ առ հատ պետք է պայթեցնել թուրքական այս ոչրագործության իրականացնողներին։ Թայլյա Փաշայի և Էնվեր Փաշայի նման պետք է ոչնչացվեն նաև թուրքական այս երկու պետությունների ղեկավարները, և ոչնչացվելու են հենց այդ նույն ռազմական դաշտում, եթե դուխ ունեն այդքան, թող մտնեն սահման և կռիվ տան, ու կտեսնեն, թե ինչպես են ոչնչանում։ Եվ այսպես աշխարհի պետությունները կրկին կոչ են անում դադարեցնել ռազմական գործողությունները և անցնել խաղաղ բանակցությունների։ Հայկական կուսակցությունները, քաղաքական գործիչները գրեթե Հայաստանում 99%-ը հակված է այն մտքին, որ ոչ, չի կարող լինել բանակցություններ, հիմա պատերազմ է և վերջ, եթե բանակցելու է, ապա բանակցելու է միայն Ալիևը խնդրանքով, մինչև Ադրբեջանը զենքը վայր չդնի, Հայաստանի Հանրապետությունը չի գնալու որևէ զիջումների, մինչև վերջ գրավելու ենք ամենավերջին հողը ու հասնելու ենք ծով, Ալիևին վռնդելու ենք Բաքվից։ Սա է լինելու հայկական կողմի ռազմավարությունը, հայկական կողմը երբևիցե չի ձգտել պատերազմի, հիմա ստիպված է այդ պատերազմի մեջ, և եթե պատերազմի մեջ ես, չպետք է մտածես պաշտպանվելու մասին, մտածիր գրոհելու մասին։ Մենք չենք պաշտպանվելու, մենք գրոհելու ենք և վերցնելու ենք նոր տարածքներ։ Սա է մեր ռազմավարությունը այսուհետ, և Հայաստանի իշխանությունները, Արցախի իշխանությունները, Հայաստանի պաշտպանության նախարարը այնքան ունակ են այս ամենի ինչ իրականացնելու, որ որևէ մեկը չի կարող սրանում կասկած ունենալ, և Ադրբեջանը Թուրքիայի հետ երկարատև այս ռազմական զորավարժություններից հետո, որ այսքան դուխ ունի, հարձակվում է Հայաստանի վրա, Ադրբեջանի իշխանությունների և ռազմական իշխանությունների քթերից ենք բերելու այս հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա, այս ամեն մի զոհի համար Ադրբեջանի իշխանությունները պատասխան են տալու։ Սակացնելու ենք Ալիևին, ոչնչացնելու ենք Բաքուն, միայն թող աշխարհը արդեն իմանա, որ այլևս վերջ, եթե դուք հանգիստ նստել եք և չեք ուզում միջամտել այս ռազմական գործողություններին, ուրեմն մի խանգարեք հայերին թուրքերի վերջը տալու արդարացի և ազնիվ գործընթացում։ Մոխրացվելու է Ադրբեջանը իր վարձկաններով, շուտով Ալիևը լքելու է Ադրբեջանը, Ադրբեջանի օդանավակայանը փակել են, որ ադրբեջանցները չկարողանան երկրից թռնել, մնան մինչև վերջ, քանի որ այն հոսքը, որ փախնում էին մարդիկ իրենց տաներից, հայկական բանակից էին սարսափել, հայկական բանակը պետք է ռմբակոծի ադրբեջանական ողջ զինուժին, դա եթե կլինի
կլինի բնակավայրերում, դա եթե կլինի սարերում թե ձորերում, եթե մի տեղից կրակ բացվեց հայերի ուղությամբ, այդ կրակի աղբյուրը ոչնչացվելու է, թող իրենք մտածեն իրենց ժողովրդի մասին։ Եվ այսպես ուշադրություն, մարտական գործողությունները շարունակվում են։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղերձով դիմեց ժողովրդին։ Ուղերձում ասվում է, որ սա ադրբեջանական իշխանությունների անմտածել քայլն է Հայաստանի և Արցախի անվտանգությանը սպառնացող, որը կստանա իր լիարժեք պատասխանը, որը իրենք երբևէ չեն տեսել, և սա այսպես է լինելու է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը մեկնել է Արցախի Հանրապետության լինելու արցախցի քույրերի և եղբայրների կողքին, ինչպես ինքն էր գրել իր Facebook-յան էջում։ Հայաստանի իշխանությունների մեծ մասը այսօր գործում է Արցախում և հայերը միասնաբար գործելու են Թուրքին ծնկի բերելու այս գործընթացում։ Խոսել են հանրապետականները, որոնց մինչև այսօր համարում ենք թալանչիներ, բայց այս պահից բոլոր ընդդիմադիրները, իշխանավորները պետք է համախմբվեն միայն մեկ նպատակի շուրջ՝ փրկելու հայոց պետականությունը թուրք ոսոխից, թուրք թշնամուց։ Եվ սա հայերի սխալն է, որ մինչև հիմա թողել են, որ թուրքը մեր կողքին շնչի և ապրի։ Հայաստանի Հանրապետությունից փախածները, որոնք գտնվում են հետախուզման մեջ, խնդրել են իշխանություններից, իրավապահներից Հայաստան, որպեսզի նրանց նկատմամբ հետախուզումը դադարեցվի և նրանք վերադառնան Հայաստանի Հանրապետություն կանգնել մեր բանակի կողքին։ Իհարկե, սա չպետք է խառնել մեկը մյուսի հետ և չպետք է օգտվել առիթից և այս շրջանում սրբացվել։ Դուք ձեր քայլերով ժամանակին վնասել եք այս բանակին, հիմա ուղղակի թողեք, թող այն մարդիկ, ովքեր իսկական հայրենասերներ են, կպահեն մեր բանակը։ Ադրբեջանի իշխանությունը չէլ կարող պատկերացնել, թե ինչպիսի հարված է ստանալու։ Ադրբեջանը կան բազմաթիվ զոհեր և վիրավորներ, որոնց մասին լուրերի իշխանությունները այնտեղի թաքցնում են։ Անջատվել է Ադրբեջանի սոցիալական մի շարք կայքեր, որոնցից մարդիկ օգտվելով կարող են ստանալ ինֆորմացիա, այսինքն Ադրբեջանի իշխանությունները իրենց ժողովրդին հետ են պահում ինֆորմացիայից, որ իրենք կորուստներ ունեն։ Ադրբեջանական լրատվականներում անխնայաբար տարածվում են, որ ադրբեջանցիները գրավեցին Ստեփանակերտը, ադրբեջանցիները գրավեցին Շուշին, ադրբեջանցիները հասան Երևան։ Սրանք իրենց երևակայությունն է, բայց իրականությունը այլ բան է, իրականությունը այն է, որ ադրբեջանցիները դեռ մեղ կտում են հայկական բանակից ստացած այդ հուշկու հարվածից և ուշքի չեն կարողանում գալ։ Էրդողանը խոսեց և խոսեց այն մասին, որ տարածաշրջանում ագրեսիան տարածում է Հայաստանը, և Էրդողանը փաստացի իրեն մատնեց, և աշխարհը պետք է տեսնի, որ Թուրքիայի նախագահն է Ադրբեջանին իր ողջ հնարավորություններով աջակցություն մատուցում։ Հետևաբար Հայաստանը կռվում է Թուրքիայի և Ադրբեջանի դեմ, երկու երկրների, որոնց ունեն ընդհանուր մեկ բանակ։